Բարև ձեզ արգել հետևորդներ, մենք շարունակում ենք կարևորագույն թեմաների քննարկումները Պոլիտիկեմի YouTube-յան ալիքի եթերում, ձեզ հետ եմ ես Փորից Մուրազիս։ Այսօր խոսելու ենք Նիկոլ Փաշինյանի եւ իր արդեն 7 տարի, անբուժելի թվացող նախկինացավի մասին։ Նիկոլ Փաշինյանը հնարավոր բոլոր իրավիճակներում, որտեղ ինքը ունի հարցի պատասխանները, հիշում է նախկիններին, ինչ-որ թալան, սպանություններ, մարտի 1, հոկտեմբերի 20, ընդ որում պետք չի բացել շատ, այս վերնագրերն ասում է բավական են, որպեսզի որևէ խնդրի, որևէ հարցի պատասխանելուց պլստա։ Այս հնարքը օգտագործում են իր նաև թիմակիցները եւ իրենց համար բավական հարմար է դարձել նախկիններին ինչ-որ հրեշավոր սպանությունների մասին խոսելը, որ իրանք եկան, այդ սպանությունները դադարեցին, եթե որևէ տարբերակ չի մնում, ասենք հոկտեմբերի 27, մարտի 1 էլ չի աշխատում, Պողոս Պողոսյան, այս որ ասում են զուգարաններում մարդ սպանել, իրենց գոնե բավարարված են զգում, հանրությունը բավական երկար ժամանակ է իրեն իհարկե բավարարված չի զգում, իրենց գոնե բավարարված, հոգեբանական բանը, վարժությունը, հնարք է իրենց համար։ Հիմա ես կխոսեմ մի սպանության մասին, քանի որ այդքան շատ են սիրում խոսել սպանությունների մասին։ Սպանություն, որը միավորում է նախկիններին եւ Նիկոլ Փաշինյանին։ Սպանություն, որը միավորում է Սերժ Սարգսյանին եւ Նիկոլ Փաշինյանին։ Սպանություն, որը Նիկոլ Փաշինյանի եւ Սերժ Սարգսյանի սրտի օլիգարխին մատնացույց է անում, խոսքը Սամվել Ալեքսանյանի մասին է։ Ուրեմն 2016 թվականին Նիկոլ Փաշինյանի ընտանիքին պատկանող Հայկական ժամանակ օրաթերթը իր YouTube-յան ալիքում հրապարակեց մի հարցազրույց ձկնկուլ մականունով Արմեն Իսրայելյանի հետ, որը եղել էր Սամվել Ալեքսանյանի Հանրապետական կուսակցության պատգամավոր, խմբակցության պատգամավոր, Հանրապետական կուսակցության անդամ Սամվել Ալեքսանյանի աշխատակցի մասին է խոսքը։ Արմեն Իսրայելյանը աշխատում էր Սամվել Ալեքսանյանի մոտ։ Ուրեմն այս մարդը իր հարցազրույցի ընթացքում, այդ հարցազրույցը մինչև այլ YouTube-ում կա, ես YouTube-ից կտորներ չառանձնացրեցի, քանի որ դա Փաշինյանի ընտանեկան թերթին է պատկանում, իրենք կարող են հետո բողոքարկել, փորձեցինք շարից փորձանքից հեռու մնալ։ Հիմա վերադառնանք այդ հարցազրույցին։ Այդ մարդը հարցազրույցի ընթացքում պատմում է, որ Սամվել Ալեքսանյանը իրենից խլել է իրեն պատկանող գույք սեփականություն։ Ես փորձեմ մի երկու դրվագով ընթերցել այս մարդու հայտարարությունները, ուրեմն այս մարդը պատմում է, որ 2016 թվականին է հայտարարում, որ մեզանից ազատվելու համար մնացածի աչքը վախենա, դիմեց նման քայլի, այսինքն խլեց սեփականությունը, ասեց ինչ ունեք չունեք պետք է վերցնեմ ձեզանից ու վերցրեց, ես ունեցել եմ ավտոլվացման կետ, վարսավիրանոց, հացի փուռ, ավտոտնակ, բնակարան, որը ստեղծել եմ ես իր մոտ աշխատելով, բանկերից փող վերցնելով, Ալեքսանյանն ասաց, որ դրանք պետք է տամ իրեն, պատմել էր Արմեն Իսրայելյանը, նշելով, որ դրանից հետո իրեն մի քանի օր պահել են Ալեքսանյանի ընկերություններից մեկում, պատանդ, Ղազարյանը խնդրել է, որ թողնեն գնա տուն եւ սեփականության վկայականները բերի եւ անվանափոխություն կատարի, սակայն ազատվելով հսկողությունից մեկնել է Վրաստան, այստեղ ազգանունը սխալ են գրել Իսրայելյանը։ Մեկնել է Վրաստան, որտեղից էլ խոսել է Սամվել Ալեքսանյանի հետ, ասելով, որ կվերադառնա Հայաստան։ Սամվել Ալեքսանյանը պահանջել է, որ վերադառնան, ասել է, որ Վրաստանի իշխանությունները թույլ չեն տա սահմանը հատես։ Մի խոսքով այդ մարդուն Վրաստանում ձերբակալում են, հանձնում են Հայաստանի իրավապահներին եւ ուշադրություն։ Հայաստանի իրավապահները իբրև թե իրենց կողմից հետախուզվող մարդուն Արմեն Իսրայելյանին հանձնում են Սամվել Ալեքսանյանի աշխատակից թիկնազորին։ Այսինքն այս մարդու առևանգմանը մասնակցել են նաև իրավապահ կառույցներ։ Արմեն Իսրայելյանը, որը արդեն ասացի եղել է Սամվել Ալեքսանյանի աշխատակիցը, իր հարցազրույցում անում է, ես կարծում եմ, իր համար ճակատագրական հայտարարություն, ասում է, թող Սամվել Ալեքսանյանը հիշի, որ ես օրը 24 ժամ 10 տարուց ավել իր կողքին եմ եղել եւ տեսել եմ ամեն ինչ։ Հետո մի քանի դրվագով պատմում է, որ այն վայրը, այն մեխանիզմը, որ իր նկատմամբ է գործի դրվել, այսինքն առևանգում, պատանդ պահել եւ ստիպել որոշակի գործողությունների գնալ։
իր մասնակցությամբ ինքը կատարել է նաև այլ քաղաքացիների նկատմամբ։ Արդեն ինքը Ալեքսանյանի հրահանգով առևանգել է մարդկանց, այդ մարդկանց պատանդ են պայել, ստիպել են անել այս կամ այն գործողությունը։ Այսինքն, այս մարդը հայտարարում է, բացի նրանից, որ իր նկատմամբ է հանցագործություն տեղի ունեցել, հայտարարում էր, որ նաև իր մասնակցությամբ Սամվել Ալեքսանյանի հրահանգով տեղի են ունեցել մի շարք հանցագործություններ, մի շարք այլ քաղաքացիների նկատմամբ։ Այդ հանցագործությանը ներգրաված են եղել պետական իրավապահ մարմինները, ոստիկանության, դատախազության, քննչական կառույցների ներկայացուցիչները, որտեղ մարդը, ասենք, հետախուզումը հայտարարվել, քննչական մարմինները պիտի զբաղվեն նրանով, չէ՞, թե ոստիկանությունը նրան վերցրել է Վրաստանի իրավապահներից եւ քննչական մարմիններին հանձնելու փոխարեն հանձնել է Սամվել Ալեքսանյանի աշխատակիցներին ու քննչական մարմիններին դա չի հետաքրքրել, նրանք էլ են մասնակից եղել ուրեմն դրան։ Եվ տարբեր այլ մարդկանց դեպքերով եւս այս կառույցները մասնակից են եղել, հանցավոր փաստորեն խմբավորում է գործել Սամվել Ալեքսանյանի գլխավորությամբ եւ այս մարդը դրա մասին էր հայտարարում։ Այս հայտարարությունից հետո այս մարդուն ստիպեցին սրան հակասող հայտարարություններ անել, բայց դա արդեն նշանակություն չուներ եւ սրա մասին նաեւ խոսել էր Նիկոլ Փաշինյանը, ես հիմա ընթերցեմ նաեւ Փաշինյանի այդ տեքստը։ Փաշինյանն ասում է խորհրդարանում այս մարդու հայտարարություններից հետո. եթե չլիներ անձամբ Սերժ Սարգսյանի հովանավորությունը, երկուշաբթի օրը սկսվող արտահերտ նիստի օրակարգի առաջին հարցը պետք է լիներ Սամվել Ալեքսանյանին պատգամավորական անձեռնմխելիությունից զրկելը, քանզի սրա համար լիուլի փաստեր տվել է պարոն Իսրայելյանը, եւ ասում է, որ իր համար զարմանալի չէ, որ Սամվել Ալեքսանյանը չի կալանավորվի եւ չի հետապնդվի իրավապահների կողմից, որտեղ նա վայելում է Սերժ Սարգսյանի հովանավորությունը։ Համաձայն ենք Նիկոլ Փաշինյանի հետ, համաձայն լինելով, բայց վերջում գալու ենք նրան, որ Սամվել Ալեքսանյանը հիմա էլ վայելում է Նիկոլ Փաշինյանի հովանավորությունը։ Այս հայտարարությունից հետո Նիկոլ Փաշինյանի այս հայտարարությունից ամիսներ անց պատգամավոր այն ժամանակ պատգամավոր Փաշինյանը խորհրդարանում անում է մեկ այլ հայտարարություն, արդեն ցավագին հայտարարություն, նաև հարազատների հետ մարդու համար առաջին հերթին, որ Արմեն Իսրայելյանը Մոսկվայում սպանվել է։ Խնդրեմ, լսենք ու շարունակենք։ Նիկոլ Փաշինյան, խնդրեմ։ Շնորհակալություն, տիկնակ եւ պարոնայք, երեք հայտնի դարձավ, որ Մոսկվայում սպանվել է Ձկնկուլ անունով հայտնի Արմեն Իսրայելյանը, ով ազգային ժողովի պատգամավոր Սամվել Ալեքսանյանի խմբի նախկին անդամ էր եւ Ալեքսանյանի կողմից առևանգումներ, ահաբեկումներ եւ այլ ծանր հանցանքներ կատարելու մասին հայտարարությունների հեղինակ եւ այդ հայտարարությունների հիման վրա հարուցված քրեական գործով առանցքային վկա։ Հայաստանի հատուկ քննչական ծառայությունը Իսրայելյանի հայտարարությունների հիման վրա հարուցված քրեական գործը մեկ շաբաթ առաջ կարճել էր, ինչը ՀՔԾ-ի եւ ընդհանրապես Հայաստանի իրավապահ համակարգի ծախու լինելու անհերքելի ապացույց է։ Ակնհայտ է, որ Իսրայելյանին Մոսկվայում վերացրել է վարձու մարդասպանը եւ տեղի ունեցածի վերլուծությունը բերում է ուղիղ Հայաստանի Հանրապետության ազգային ժողով։ Շնորհակալություն։ Պիտի խնդրեմ սրանից հետո կանոնակարգին վերաբերող հարցերի մասին խոսեք, այլապես Ինչպես լսեցիք, Փաշինյանը որևէ սխալ դատողություն այստեղ չարեց, որովհետև այս մարդու սպանությունը տեղի է ունեցել իր հայտարարություններից հետո։ Ես հիշեցնեմ, որ Իսրայելյանը իր հարցազրույցում բացահայտել է ամբողջ սխեման Սամվել Ալեքսանյանի գլխավորությամբ հրամանատարության ներքո գործող հանցավոր այդ խմբավորման ամբողջ սխեման։ Ուրեմն Սամվել Ալեքսանյանը տարբեր հարցեր լուծելու համար առևանգել է տարբեր քաղաքացիների եւ նրանց պատանդի կարգավիճակով պահել տարբեր իրեն պատկանող տարբեր շինություններում։ Իսրայելյանը եղել է Ալեքսանյանի համար մարդ առևանգողներից մեկը եւ իր այդ ժամանակ վարված հայտարարությունը ոչ միայն հանցագործության մասին հաղորդում էր, այլ նաև ինքնախոստովանական ցուցմունք, որտեղ ինքը ասում է, որ ինքը եւս մասնակից եղել նման հանցավոր գործողությունների։ Թվում է, թե այս խնդիրը կարող էր շատ արագ լուծվել, եթե այ Փաշինյանը, որը 2016-ին պատգամավոր էր ու հայտարարում էր, որ այդ սպանության հետքերը բերում են խորհրդարան, հայտարարում էր, որ Սամվել Ալեքսանյանը վայելում է Սերժ Սարգսյանի հովանավորությունը եւ դրա համար անձեռնմխելիությունից չի զրկվում այս հանցավոր բանդայի գործով,
իշխանության գալու դեպքում այ որ Փաշինյանի նման մեկը եւ հատկապես Փաշինյանը գա իշխանության, այս սպանությունը շատ արագ կբացահայտվի եւ ոչ միայն սպանություն, ես հիշեցնեմ, որ խոսքը միայն սպանության մասին չի։ Խոսքը նաեւ այդ սպանված անձի մասնակցությամբ գործած հանցավոր խմբավորման գործունեության մասին է, որի պարագլուխը ըստ այդ մարդու հայտարարության եղել է Սամվել Ալեքսանյանը իր գործատուն։ Անցան տարիներ եւ վախտի բերմամբ թե պատահմամբ Նիկոլ Փաշինյանը դարձավ Հայաստանի Հանրապետության ղեկավար։ Նիկոլ Փաշինյանը դարձավ Հայաստանի Հանրապետության ղեկավար, շատերը այս պատմությունը չէին հիշում, բայց այս պատմությունը հիշում եմ ես եւ 2018 թվականին երբ լրատվամիջոցների խմբագիրներին հրավիրեցին կառավարություն, ես այս հարցը տվել եմ Նիկոլ Փաշինյանին։ Բայց Փաշինյանը, որը երբ падգամավոր էր ու շատ լավ տեսնում էր թե ուր են տանում հանցագործության հետքերը, Փաշինյանը, որը վստահ էր, որ Սամվել Ալեքսանյանը ազատության մեջ է միայն այն պատճառով, որ վայելում է Սերժ Սարգսյանի հովանավորությունը, արդեն իշխանության էր եւ ըստ էության արդեն ինքն էր վայելում Սամվել Ալեքսանյանից եկող բարիքները, որը մինչ այդ վայելում էր Սերժ Սարգսյանը։ Եվ падգամավոր Փաշինյանի տրամաբանական վերլուծությանը լրիվ հակադիր արդեն դիրքավորում ուներ Փաշինյանը։ Պարզվեց Փաշինյանը դատավոր չի եւ ինքը չի կարող որոշումներ կայացնել։ Խնդրեմ, լսեք իմ հարցի պատասխանը ու շարունակենք։ Հայտարարել եք, որ Արմեն Իսրայելյանի սպանությունը պատվերով սպանություն է եւ դրա հետքերը բերում են ազգային ժողով, այսպես ասած մատնանշելով Սամվել Ալեքսանյանին, հիմա ինչ եք կարծում այդ գործի մասով, արդյոք նույն կարծիքին եք։ Վերջից սկսեմ։ Ուրեմն Հայաստանում բոլոր քննչական մարմինները, բոլոր իրավապահ մարմինները գիտեն, համոզվել են, որ որևէ գործի քննության համար չկա որևէ սահմանափակում։ Այսինքն մենք չենք ունենալու այնպիսի քրեական գործ, որը քաղաքական որոշմամբ կանգնեցվի։ Սրանով ամեն ինչ ասված է, բայց մենք չենք ունենալու այնպիսի քրեական գործ, որը վարող քննիչի դերում հայտնվի Հայաստանի Հանրապետության վարչապետը։ Այսինքն դա ես կարծում եմ մենք հասկանում ենք այս երկու սահման։ Սա դեռ 2018 թվականն էր, երբ Նիկոլ Փաշինյանը սիրելի էր շատերի համար, մեծամասնության համար, եւ նոր էր եկել իշխանության, կարելի էր կարծել, միամիտները կարող էին կարծել, որ Նիկոլ Փաշինյանը նոր է եկել իշխանության, մարդը դեռ իրավիճակին ամբողջությամբ չի տիրապետում, դեռ բոլոր համակարգերը տեղը չի գցել եւ երբ ամեն ինչ իր ուզածով լինի, այս հարցադրմանը ժամանակ անգամ ԿՊ-ն խորհրդանում մեծամասնություն չէր եւ քաղաքացիական պայմանագիր չէր, ելք դաշինքներ դեռ խորհրդարանական արտահերթ ընտրություններ տեղի չէին ունեցել եւ անցան տարիներ, ես այս հարցի մասին չմոռացա նաև 2020 թվականին, մինչ այդ իհարկե ստանում էի տեղեկություններ, որ Սամվել Ալեքսանյանը ակտիվորեն փորձում է լուծել իր հետ կապված այս մութ պատմությունը, որպեսզի իրավապահների անդրադարձ չլինի, մինչև 2020 թվականը մենք նաև հարցում էինք ուղարկել Սերժ Սարգսյանի հանրապետականի կողմից գլխավոր դատախազ ընտրված Արթուր Դավթյանը որևէ արձագանք չտվեց, հիմնավորումը հետևյալն էր, որ սպանությունը տեղի ունեցել Ռուսաստանի Դաշնությունում, իրենք հարցումներ կուղարկեն Ռուսաստանի Դաշնություն եւ պատասխանը ստանալուն պես կասեն ինչ կարող են իրենք անել։ Պատասխանը այդպես էլ չստացան կամ հարցում այդպես էլ չուղարկեցին Ռուսաստանի Դաշնություն հասկանալի էր ինչ պատճառներով։ 2020 թվականին ես նորից այս հարցը արդեն on-line, քանի որ կորոնավիրուս էր եւ այսպես ուղիղ հանդիպումներ չէին լինում կառավարությունում, հարց հնչեցրեցի նորից այս սպանության մասին, բայց նաեւ այլ կոնտեքստով, որ արդյոք Փաշինյանը իրեն մեղավոր չի զգում, որ հենց իր թերթին տված հարցազրույցի համար է այս մարդը սպանվել, որովհետեւ կարող էր նաև այս մարդը չսպանվել, եթե Նիկոլ Փաշինյանի թերթին հարցազրույց չտար, այս բացահայտումները չաներ։ Եվ Փաշինյանը որպես մարդ նաև, բարոյական պարտավորություն ուներ այս մարդու սպանության բացահայտման համար, որովհետև եթե նա ունենար
բարոյական ինչ-որ արժեհամակարգ, խղճին պիտի նստած լիներ այս մարդու սպանությունը։ Բայց ոչ, այստեղ էլ Փաշինյան արդեն 2020 թվականին ավելի մարզված հնարքներ էր տիրապետում եւ էլի հարցը գցեց լրիվ իրապահ համակարգի դաշտում, մոռանալով, որ ինքը լրիվ ուրիշ հայտարարություններ է արել։ Եվ տեղին հայտարարություններ արել, որ եթե իրապահ համակարգը ծախու չլիներ, այս մարդը բանտում պիտի լիներ ուղղակի։ Խնդրեմ, լսենք արդեն 2020 թվականին հնչեցրած հարցը եւ վերադառնանք։ Պոլիտիկ AM լրատվական կայքից Բորիս Մուրազին հարցնում. Ձեր պատգամավորական գործունեության ընթացքում դուք հայտարարել եք, որ ԱԺ պատգամավոր Սամվել Ալեքսանյանի աշխատակից Արմեն Իսրայելյանի սպանության պատվերի հետքերը տանում են պատգամավորի մոտ։ Դուք եկաք իշխանության, բայց սպանությունը շարունակում է չբացահայտված մնալ։ Ձեզ մեղավոր չեք զգում նրա սպանության համար, հատկապես այն դեպքում, երբ նա սպանվել է ձեր ընտանիքին պատկանող թերթին հարցազրույց տալուց հետո։ Գիտեք, նա կարող էր ուրիշի ընտանիքին պատկանող թերթի հարցազրույց տալ, ես այդ հատվածը անկեղծ ասած լավ չեմ հասկանում։ Ինչ վերաբերվում է Հայաստանում կան բազմաթիվ չբացահայտված հանցագործություններ եւ Հայաստանում կան չբացահայտված հանցագործություններ կային, որոնք բացահայտվում են, կան որ դեռևս չեն բացահայտվել եւ իրավապահ համակարգի առաջ խնդիր է դրված բոլոր հանցագործությունների բացահայտման համար անել առավելագույնը։ Իդեպ ասեմ, Հայաստանի Հանրապետությունը միակ երկիրը չի, որտեղ լինում են չբացահայտված հանցագործություններ։ Բոլոր երկրներում էլ լինում են, բայց շատ երկրներում լինում են դեպքեր, երբ հանցագործություններ տարիներ անց են բացահայտվում։ Օրինակ, այս վերջերս, երբ որ մենք իրավապահ համակարգի աշխատանքի արդյունավետության եւ բարեփոխումների մասին էինք խոսում, ես օրինակ այդպեսի միտք կար նաեւ, որ լինի ստորաբաժանումներում կամ մի ստորաբաժանման մեջ լինի կառույցներում լինի բաժին, որը զբաղվի չբացահայտված հանցագործություններով։ Այսինքն նախկինում տեղի ունեցած, երբ որ ինչ-որ ժամանակ քրեական գործը գնացել է, հետո հանցանքը կատարած անձի չբացահայտման պատճառով կասեցվել է, լինի բաժին, որ զբաղվի այդպիսի գործերով։ Ես գիտեմ, որ բազմաթիվ երկրներում իրավապահ համակարգում այդպիսի բաժիններ գործում են եւ Հայաստանում նույնպես գուցե իմաստ ունենա։ Ես դա մի քիչ մասնագիտական հարց է, ոչ քաղաքական, բայց կարող եմ ասել, որ նաև այդ կասեցված գործերով մեր իրավապահ մարմինները պարտավոր են կատարել օպերատիվ հետախուզական գործողություններ եւ վստահ եմ, որ կատարում են։ Սա արդեն ինչպես լսեցիք 2020 թվականի փողոցային սլենգով ասած Նիկոլ Փաշինյանի կռուտիտներն էին այս սպանության վերաբերյալ եւ Փաշինյանը փախնելու տեղ չունի ամեն անգամ այդ թվում նաեւ մենք մեր հարցադրումներով հետապնդելու ենք Փաշինյանին, որովհետեւ ամեն անգամ խոսել տարբեր սպանություններից, հորինել սպանության ենթատեքստեր, հա, պատճառներ, այսպես բաներ, խորացնել դրանք, կապել տարբեր մարդկանց հետ։ Լավ, եթե փական շնորհքը թույլ է տալիս, լավ է անում, հիմա կարողանում ես օգտագործում ես, բայց այս սպանությունը ինչու եք մոռա։ Եթե սպանության կոծկման հետ դուք կապ չունեք Նիկոլ Փաշինյան, կապ չունի ձեր իշխանությունը, եթե ձեր իշխանության ներքո եղած իրավապահները ծախու չեն, եթե Սամվել Ալեքսանյանը չի վայելում ձեր հովանավորությունը, ինչպես է ստացվել, որ 2016 թվականին այդքան ակնհայտ այս սպանությունը 2025 թվականին բացահայտված չէ։ Լավ, սպանությունը մի կողմ, դա տեղի ունեցել Ռուսաստանի Դաշնությունում եւ սրա մասին մենք օրինակ դատախազության հարցում ուղարկել էինք։ Լավ, սպանությունը տեղի ունեցել Ռուսաստանի Դաշնությունում, բայց այս մարդը այստեղ է հայտարարություններ արել, որ Սամվել Ալեքսանյանը բանդա է պահել, տարբեր քաղաքացիների առևանգել են։ Լավ, Սամվել Ալեքսանյանին գոնե մի անգամ հարցաքննության հրավիրել եք, իհարկե չեք հրավիրել, որովհետեւ Սամվել Ալեքսանյանը որքան որ օգտակար էր Սերժ Սարգսյանի համար, նույնքան օգտակար է Նիկոլ Փաշինյանի համար։ Նա Փաշինյանի եւ Սերժ Սարգսյանի համատեղ սրտի օլիգարխն է։ Եվ այս սպանությունը, սա սպանությունը, որը կապում է եւ Սերժ Սարգսյանին, եւ Նիկոլ Փաշինյանին, եւ իրենց համակարգերը իրար։
որովհետև Արմեն Իսրայելյանի սպանության չբացահայտումը եւ Սամվել Ալեքսանյանի դրա հետ փոխկապակցվածությունը, առնչությունը չբացահայտելը, իրականությունը հանրությանը չներկայացնել նշանակում է այն համակարգը, որը դրված է եղել Սերժ Սարգսյանի օրոք, այդ համակարգը շարունակում է հիմա գործել։ Որովհետև այդ համակարգի տրամաբանության շրջանակում գործող որևէ գործարար, քաղաքական գործիչ, այսպես լուրջ պատիժների չի արժանացել։ Մի երկու համակարգային ռուսերեն ասած զբոյ է եղել եւ դրանից ավել շեղում չի տվել։ Դե ցանկացած համակարգ կարող է այս կողմ են կողմ մի փոքր շեղում տալ, պլյուս մինուս մի քանի տոկոս։ Բայց այն համակարգը, որը դրված է եղել Սերժ Սարգսյանի օրոք, 99%-ով շարունակում է այսօր Նիկոլ Փաշինյանի օրոք։ Նիկոլ Փաշինյանը որևէ բան չի փոխել։ Եվ 2018-ին, երբ ինքը ստանձնել է իշխանություն, ինքը ստանձնել է նաև պարտավորություններ։ Օրինակ 98 թվականին քաջատեղյակները գիտեն, որ երբ Տեր-Պետրոսյանը հանձնում էր իշխանություն, նաև իրենից իշխանություն վերցնողների վրա դնում էր պարտավորություն, որ ասենք մեր այսինչին այս կֆինանսավորեք, ինչ որ մարդկանց ցուցակ էր տվել, որ նոր իշխանությունը պիտի շարունակի այդ մարդկանց ֆինանսավորել, որ սոված չմեռնեն ուղղակի Տեր-Պետրոսյանի թիմակիցներ, որոնք զրկվում են իշխանական լծակներից։ Հիմա ենթադրում եմ, որ 2018-ին էլ երբ հանձնում ընդունում է եղել իշխանության, ի թիվս այլ պարտավորությունների, Սերժ Սարգսյանը տվել է ցուցակ, որ այս հանցագործությունները չպիտի բացահայտեն։ Օրինակ Սամվել Ալեքսանյանը մեր ախպերն է։ Չնայած մինչև 2018 թվականն էլ էր Նիկոլը իրանց ախպերը եւ սրա մասին ասել է Սամվել Ալեքսանյանը 2016 թվականին ասել է Նիկոլ Փաշինյանը մեր հետ է, բայց ուզում է ցույց տա, թե մեր հետ չի, թող իզուր իրեն չճղի, ես կարամ ասեմ, որ ինքը մեր ախպերն է։ Այո, Նիկոլ Փաշինյանը Սամվել Ալեքսանյանի ախպերն է մինչև 18 թվականը։ Դրա համար գուցե առանձին պայմանավորվելու կարիք չի եղել Սերժ Սարգսյանի հետ իրենց ախպեր Սամվել Ալեքսանյանի մասով։ Բայց ամեն անգամ, երբ սրանք վայրահաչում են ինչ որ պատմությունների շուրջ, ամեն անգամ, երբ որ խորհրդարանում իրենց պատռում են իբր նախկինների հանցագործության մասին, լավ եք անում, եթե հանցագործություններ են եղել, իհարկե պետք է բացահայտել։ Բայց սա ինչի՞ չեք բացահայտում։ Հանցագործություն, որը տեղի է ունեցել ձեր պատճառով, տրիգերը դուք եք եղել, ձեր ընտանեկան թերթն է եղել, հանցագործություն, որը թմբկահարում եք դուք եւ հանցագործություն, որը բարտակում եք հիմա դուք, Նիկոլ Փաշինյան։ Սա լավագույն ցավալի, բայց լավագույն լավ իմաստով չէ, օրինակն է, որը ցույց է տալիս, թե ինչքան իրար մոտ են եւ ինչքան իրար փոխկապակցված են Սերժ Սարգսյանը եւ Նիկոլ Փաշինյանը։ Ուրիշ պարագայում է սպանությունը կբացահայտվեր։ Պատկերացրեք, տեղի ունենար իշխանափոխություն որևէ երկրում, չեմ ասում հեղափոխություն, դա ասում եմ իշխանափոխություն։ Կամ եկեք լավ, ասենք հեղափոխություն։ Տեղի ունենար հեղափոխություն եւ հեղափոխվող իշխանության օլիգարխը, թիվ 1 օլիգարխը այն բացահայտ թաթախված լիներ մի սպանության մեջ եւ հեղափոխող իշխանությունը չբացահայտեր այդ սպանությունը։ Դա նշանակում է, որ ոչ հեղափոխվողներ են եղել, ոչ հեղափոխողներ։ Տեղափոխողներ են եղել եւ տեղափոխվել են ուղղակի, բայց համակարգերը, փիլիսոփայությունը, տրամաբանությունը իրենց գործելու շարունակել է մնալ նույնը։ Ֆինանսական աղբյուրները, եկամուտները, չեն մարդիկ իրենց եկամուտները չեն կորցրել, եթե նկատել եք։ Սամվել Ալեքսանյանը չի սկսել վատ ապրել Սերժ Սարգսյանի գնալով, Նիկոլ Փաշինյանի գալով։ Սամվել Ալեքսյանը ինչպես դնում եք ընդհանրապես է սպանության գործով չի անհանգստանում, որովհետև մարդը լավ գիտի, որ Փաշինյանը իրենց ախպերն է։ Էնպես որ նախկինների ախպեր Փաշինյանը կարող է խորհրդարանում իրեն չպատրել, իր թիմակիցները իրենց չպատրեն, եթե պատրելու տեղ ունեն, խնդրեմ, այս պատմության մասին խոսեք։ Ասեք, թե ինչ եղավ է սպանության գործը։ Եվ սպանության գործից այն կողմ ինչ եղավ այդ բանդայի գործը, որը գործել է Սամվել Ալեքսանյանի հրամանատարությամբ։ Ես գիտեմ, լսել եմ խոսակցություններ, ըստ որոնց Սամվել Ալեքսանյանն ասել է, որ Նիկոլ Փաշինյանը իր հարցերը լուծել են։ Եվ ինքը Փաշինյանի հետ այս սպանության եւ հանցագործությունների մասով խնդիր չունի, եթե կողքից բզբզողներ չլինեն։
Հիմա դե ոնց որ մենք կողքից բզբզում ենք, տեսնենք խնդիր կլինի թե չէ։ Լավ մնացեք, կհանդիպենք։